Սյունիքի մարզում հրկիզել են ավտոմեքենաներ, որոնցից մեկը պատկանում է Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանին։ Շամշյան կետկոմի տեղեկություններով արտակարգ դեպք է տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Ժամը 02:50-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ Վերիշեն գյուղում գտնվող Best Road ՍՊ-ում հրդեհ է բռնկվել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ժամանել են Գորիսի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ, ովքեր նախ կանխել են կայանված երկու ավտոմեքենաներում առաջացած հրդեհի տարածումը, ապա մարել այն։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով այրվել է Հարթաշեն գյուղի բնակիչ 51-ամյա Արմեն Դավթյանին պատկանող կամազ 55-11 մակնիշի և Գորիսի բնակիչ 31-ամյա Արուշ Արուշանյանին պատկանող ԶԻԼ 130 մակնիշի ավտոմեքենաները։ Ըստ նախնական տեղեկությունների, Ադավթյանին պատճառվել է 1 միլիոն դրամի գույքային վնաս, իսկ Արուշանյանին մոտ 800 հազար դրամի։ Դեպքի վայրը ժամանել նաև ոստիկանության Գորիսի բաժնի օպերատիվ խումբը։ Ոստիկանության նյութերով ձեռք բերված տվյալների համաձայն հրդեհի նախնական պատճառը հանդիսացել նշված ավտոմեքենաները հեղուկ վառելիքով բենզինով դիտավորյալ այրելը։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով բարեբախտաբար տուժածներ չկան։ Ոստիկանության Գորիսի բաժնի կողմից նշանակվել են դատա ապրանքագիտական, հրդեհատեխնիկական և մատնադրոշմային համալիր փորձաքննություններ հրդեհի փաստով էլ այն հրդեհային և տեխնիկական անվտանգության վարչությունում նյութեր են նախապատրաստվում։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով Ա. Արուշանյանը վերջերս Գորիսի ընտրված քաղաքապետն է, ով գտնվում է ՀՀ արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության արմավիր քրեակատարողական հիմնարկում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նիկոլը ողջ ազգի դիմակները պատրեց։ Մի բան ասեմ, ես Նիկոլին չեմ մեղադրում, Նիկոլը շատ լավ մի բան արեց, դերասան Արտաշես Ալեքսանյանի դիպուկ խոսքը։ Նորմալ չէ, ես չգիտեմ, թե ինչ են մտածում, որ այդ տեսակ բաներ են անում։ Գիտեք, այժմ արդեն դժվար է խոսել, ասել ինչ որ բան ճիշտ է, սխալ է, քանի որ եթե մի բան ասում ես, ասում են ժողովուրդը մեզ ընտրել է, սա ժողովրդի պահանջն է։ Բայց ո՞ր ժողովրդի, ո՞ր ժողովուրդը որ ընտրել է, իսկ այն ժողովուրդը, որ չի ընտրել, դա անտեսվում է, դրա համար կարծում եմ իզուր է խոսելը, անիմաստ է։ Ես մի բան ասեմ, ես Նիկոլին չեմ մեղադրում, Նիկոլը շատ լավ մի բան արեց։ Բարից բուն իմաստով ողջ ազգի անհատապես վերցրած առանձին մարդկանց դիմակները պատրեց, մարդկանց ցույց տվեց, թե ինքը ով է, ինքն իր աչքին ով է, ինքն իր ներսը չի իմացել այդ մարդը։ Նա ոչինչում մեղավոր չէ, եզրափակել է Արտաշես Ալեքսանյանը։